Վերադառնում ենք ուղիղ եթե շատ կարճ ժամանակահատվածով բարեկամներ քիչանց երկրների ղեկավարները 47 երկրների ղեկավարները համատեղ լուսանկար կունենան քիչ առաջ Մոլդովայի նախագահ Մայա Սանդուն հայտարարեց որ ժամանակի մեջ չեն տեղավորվում եւ կարիք ունեն ժոպե շուտ այս համատեղ լուսանկարը իրականացնել որպեսզի հետո կարողանան արդեն խմբակային քննարկումների միջոցով օրակարգում եղած հարցերը սպառել Հիշեցնեմ, որ այսօր այդ հարցերի շարքում են նաև Հայաստան-Ադրբեջան հարաբերությունների կարգավորման գործընթացը, որի բանակցությունները մեկնարկելու են ըստ օրակարգի 15:30 տեղի ժամանակով եւ 14:30 Երևանի ժամանակով։ Այս լուսանկարվելուց հետո արդեն կողմերը, ինչպես նշեցի, անցնելու են ավելի բուն խորքային աշխատանքի, բաժանվելու են խմբերի։ Ինչն են սպասելի է ամբողջ այս հանդիպումը։ Այս լուսանկարմանը նախորդել էր բացման ելույթների հատվածը, որտեղ երկրների տարբեր երկրների ղեկավարներին հնարավորություն տրվեց խոսել իրենց ուզող թեմաների շուրջ, խոսեց եւ Մոլդովայի նախագահը եւ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկին, խոսեց նաեւ Իտալիայի վարչապետը, մի շարք այլ երկրների ղեկավարներ, բայց ռեգլամենտը կարճ էր, ոչ բոլորը կարողացան ելույթներ ունենալ, չկար Նիկոլ Փաշինյանի ելույթը, ինքը չհասցրեց առհասարակ խոսել, չնայած շատերը չհասցրեցին, 47 երկրի ղեկավարից երևի խոսեց ընդամենը 5 երկրի ղեկավար, ամենայն հավանականությամբ ժամանակի սղության մասով, իսկ արդեն այս լուսանկարը անելուց հետո դուք արդեն տեսնում եք 47 երկրների լիդերներին, որոնք հավաքվում են հարթակի մոտ, ինչպես դուք տեսնում եք, համատեղ լուսանկար իրականացնելու համար, ինչպես նշեցի, սպասելիորեն հիմնական քննարկման հիմնական թեման ուկրաինական կոնֆլիկտներ եւ ռուսաստանի դատապարտումը, ռուսաստանի ագրեսիայի դատապարտումը, ռուսական կողմին դատապարտեց Իտալիայի վարչապետը Զելենսկին, իհարկե իր ամբողջ խոսքը նվիրեց նրան, որ պետք է համատեղ ուժերով պայքարել օկուպանտների դեմ եւ անել առավելագույնը, որպեսզի ռուսաստանի դաշնությունը ռոպե շուտ թողնի Ուկրաինայի սուվերեն տարածքները եւ այլևս չդիմի ագրեսիային։ Մենք հիշում ենք, որ նախորդին իբրև ուկրաինական ինչ-որ հարձակում էր տեղի ունեցել ռուսաստանի դաշնության մայրաքաղաք Մոսկվայի ուղությամբ, ինչ-որ դրոններ էին հարձակվել բնակելի շինությունների ուղությամբ, կրկին հարցեր էին առաջացել, ինչպես է հնարավոր առհասարակ ռուսաստանի դաշնությամբ հզոր երկրի մայրաքաղաքի վրա այնել բնակելի շենքերի վրա հարձակում իրականացնել այնել դրոններով, երբ մարտական գործողությունները, ռազմական գործողությունները ծավալվում են իրականում հարյուրավոր կիլոմետրեր հեռու եւ առնվազն հարց է առաջում, արդյոք ռուսաստանի դաշնությունը չունի հոբ համակարգ տարրական, որ կարողանա զսպել օրինակ ճշտամական դրոնների հարձակումը։ Ինչևէ, այս ֆոնին է, որ այսօր այստեղ հավաքվել են եվրոպական 47 երկրների ներկայացուցի ղեկավարներ, բարձրաստիճան պաշտոնյաներ, այդում է Նիկոլ Փաշինյանը, այդում է Իլհամ Ալիևը, տարածաշրջանից այստեղ է նաև Վրաստանի վարչապետ Իրակի Ղարիբաշվիլին, այստեղ է Եվրախորհրդի նախագահը, դիվանագիտության ղեկավարը, Եվրամիության, Եվրահանձնաժողովի նախագահ Ուրսուլա ֆոն դեր Լեյենը, բազմաթիվ այլ լիդերներ, որոնց հիմնական օրակարգը լինելու է ուկրաինական կոնֆլիկտը, ուկրաինական կոնֆլիկտի հանգուցալուծումը։ Իդեպ ելույթ ունեցած ղեկավարների մի զգալի մասը հայտարարեց, որ այս աշխատանքին պետք է համատեղ ջանքեր ներդնել, այն է Ուկրաինային օգնելու համար պետք են համատեղ ջանքեր, հաշվի առնելով որ Ուկրաինան փաստացի այս պահին պայքարում է ամբողջ Եվրոպայի համար եւ հենց ուկրաինացի ժողովուրդն է դուժում ռուսական ագրեսիայից, որը ինչ որ պահի եւ ինչ որ փուլում կարող է հասնել նաեւ Եվրոպայի այլ երկրներ։ Հիմա դառնալով մեզ, ես հարց ուղեցի Նիկոլ Փաշինյանին, երբ վերջինս ասում է Կարմիր Գորգի վրայով, արդյոք ինչ ակնկալիքներ ունի սպասվող հնգակողմ հանդիպումից, Հայաստանի կառավարության ղեկավարը այս հարցը անպատասխան թողեց, իդեպ նույն հաջողությամբ անպատասխան թողեց Իլհամ Ալիևը նաև իր հետ եկած լրագրողների, ադրբեջանցի լրագրողների հարցերին, ենթադրաբար կար ինչ-որ պայմանավորվածություն չշփվել լրատվամիջոցների հետ առհասարակ, լինեն ազգային լրատվամիջոցներ, թե օտար լրատվամիջոցներ, քանի դեռ չկա որևէ համաձայնություն կողմերի միջև։ Մինչդեռ հայտարարություն արեց Շարլ Միշելը, ում լրագրողները հարցրեցին, արդյոք ինքը ինչ է ակնկալում ստանալ, ձեռք բերել այս հնգակողմ հանդիպումից, ինչինի պատասխան Շարլ Միշելը ասաց, որ ինքը հույս ունի, որ ձեռք կբերվի քաղաքական կամք հարաբերությունները կարգավորելու մասով, թե ինչ ստրատակ նկատի ուներ
Եվրոպորտի նախագահ Շառլ Միշելը դեռևս պարզ չէ, որտեվ հայկական կողմը առավել քան կամային է կարծես խաղաղության օրակարգը հաստատելու մասով, մինչդեռ Ադրբեջանը երկար մտածում է արժի արդյոք այս շրջապուլում գնալ խաղաղության, եթե ինքն ունի բոլոր գործիքները ճնշելու միջոցով, ուժի միջոցով ստանալ Հայաստանի Հանրապետությունից ամեն ինչ կարող է ստանալ, այդ թվում նաև ինչ-որ ենթակառուցվածքներ, որոնք չեն գտնվի Հայաստանի Հանրապետության սուվերենության ներքո, այսպես ինչպես տեսնում եք, երկրների ղեկավարները համատեղ լուսանկարը կարծես արեցին, քանի դեռ ես ձեզ ներկայացնում էի վերջին նորույթները, դուք տեսնում եք նաև Նիկոլ Փաշինյանին, տեսնում եք Իլհամ Ալիևին, Եվրոպական միության այլ երկրների ղեկավարներին, ոչ անդամ երկրների ղեկավարներին, և նրանք ահա լուսանկարվելուց հետո արդեն հեռանում են բուն աշխատանքներ իրականացնելու համար, հուսանք, որ այսօր մենք հնարավորություն ունենանք ձեզ փոխանցել համապարփակ ու ամբողջական տեղեկատվություն, գոնե թե հնգակող հանդիպումից հետո երկրների ղեկավարները գոնե ինչ-որ մեկնաբանություն գտան, որպեսզի մենք էլ հասկանանք, թե Եվրոպան ինչ ջանք է ներդնում հակամարտության կարգավորման, հարաբերությունների կարգավորման գործընթացը արագացնելու կամ ինչ-որ դրամաբանական հանգուցալուծման հասցնելու համար։ Ինչպես նախկինում հիշել էր Նիկոլ Փաշինյանը, որևէ համաձայնություն չկա ինչ-որ փաստաթուղթ ստորագրելու, բայց Շառլ Միշելի այսօրվա հայտարարությունը, թե իբրև իրենք ակնկալում են քաղաքական կամք, արդեն խոսում է այն մասին, որ Եվրոպան էլ իր հերթին նպատակ ունի լուծում ստանալ, այդ լուծումը գրանցելով որպես հաջողություն Եվրամիության դիվանագիտության հաշվին։ Այս ժամի համար այսքանը, դուք արդեն տեսնում եք, թե ինչպես են հեռանում մասնակից երկրների ներկայացուցիչները, մի հետաքրքիր փաստ, այս հատվածում կանգնած են մի քանի երկրների ղեկավարներ, մնացել են ավելի շուտ, այստեղ է Վլադիմիր Զելենսկին, Սերբիայի նախագահը, որը հայտնի է իր պրոռուսական դիրքորոշումներով ու տպավորություններ, որ մնացած լիդերները պարզապես փորձում էին Զելենսկին համոզել, որ Սերբիայի նախագահը այդքան էլ վատ է չէ, լինելով պրոռուսական, և լավ կլինի, որ մի քիչ իրար հետ շփվեք, հաշտեցման ինչ-որ տպավորություն է, ինչև է Զելենսկին և մյուսները այդքան էլ Սերբիայի նախագահը մեկնեցին։ Մենք հետևում ենք իրադարձություններին, ձեզ հետ կապ կհաստատենք մի քիչ ավելի ուշ, երբ արդեն հստակ լինի, թե հնգակողմի ժամանակ ինչ է քննարկվել, մնացեք խաղությամբ, առայժմ։